Հաստապեսնելով կամի դիպլոմ ստացած նրան ասեմ, որ դիպլոմը որպես ատեստավորման վերջնարդյունք ույնով տեսակով դերևս օբյեկտիվության չհասնող գնահատման գործիք է ընդառնում։ Արժևորումը, արժեհամակարգի գնահատումը շատ հաճախ պատվախնդրորեն ասենք, որ իրականացվում է իշխերում, առաջին խցում։ Հակնագիտության աստղաբույլերի օրինաչափություններ ուսումնասիրող լաբորատորիաներում և նաև կյանքը երկայնով իմաստավորող աստղազաբանական խմբերում, ռազմական արվեստում տարբեր ազգեր ու ժողովուրդներ տարածուն և ժամանակը զգում են տարբեր։ Մենք խաչ ունենք տանելու, մենք պարտավոր ենք գնահատելու ժամանակի ամեն մի վայրկյանը և տարածության ամեն մի սանտիմետրը։ Անձինս մեր սուրբ ավանդաբար ժառանգություն ստացած մայրովս։ Այս ամենում մենք մենակ չեն։ Ժամանակ և կյանքը սարսափելի արագություն է հավաքում։ Հարգ է, որ մենք մեր պատվախնդրությամբ իրեջուկս այդ արագության կարողանանք ճիշտ կողմնորոշվել և պատմով տանել մեր արագելությունը խաչը։ Համոզված են, բոլորիդ մոտ հպարտության զգացողություն կա, սկսած մեր հյուրերից, վերջացրած մեր սիրելի շրջանավարտ Մայիսկոսներով։ Բայց հպարտությունը հարատևում է, երբ այն պարտադիր զուգասվում է պարասխանատվությամբ։ Ես ուզում եմ բոլորս միասին գիտակցենք օրվա պարասխանատվությունը, առ այն, որ դուք հանդիսանում եք Շիրակի Պետական Համալսարանի առաջին մագիստրոսները, դուք առաքելություն ունեք, դուք իրավունք չունեք պատվով չտանելու, պատվով չկրելու մեր ժառանգությունը և այն շարունակելու։ Ձերն է այդ առաքելությունը։ Ես լիահույս եմ, որ հավատով տրորված սպասումներով այդ առաքելությամբ բոլորս միասին տեսնելու ենք վաղվա ավելի լավ օրը։ Բոլորիդ հայրաբար շնորհավորում եմ, սրտանց ցանկանում, ընդանեկան ճիշտություն, սեր և իհարկե արգասապետ աշխատանք։ Բարին ձեզ։